Ներկայացնում ենք հունիսի 27-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի նվազագույն աշխատավարձը կբարձրանա հասնելով 68,000 դրամի։ Ինչպես նշեց Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Գեմաֆին Գասպարյանը, պատգամավորներն առաջարկել են բարձրացնել նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից դարձնելով 63,000 դրամ։ Նա նշեց, որ փոփոխությունները պայմանավորված են քաղաքացիների կենսամակարդակի ավելացման անհրաժեշտությամբ, իսկ բոլոր հաշվարկները կատարվել են հաշվի առնելով 2019 թվականի առաջին եռամսյակում սպառողական զամբյուղի արժեքի միջին ցուցանիշը, որը հավասար է 63,550 դրամի։ Սա փոփոխվող ցուցանիշ է, մենք արդեն 3 ամիս ուսումնասիրություններ ենք կատարում այդ ոլորտում, որպեսզի հասկանանք նվազագույն աշխատավարձի չափը։ Դրանց արդյունքներով անհրաժեշտ է 67,610 հազար դրամ, որպեսզի ընտանիքը չգտնվի աղքատության եզրին։ Ելնելով բոլոր հաշվարկներից, մենք առաջարկում ենք բարձրացնել նվազագույն աշխատավարձը մինչև 68,000 դրամ, հասած Գասպարյանը։ Հայաստանը հարցակողական նոր զինատեսակների ձեռքբերման պայմանագրեր է կնքել։ Այս մասին Facebook-ի իր էջում տեղեկացրել է Հայաստանի Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Ինչպես հայտարարեց Հայաստանի Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, Արմիա 2019 շրջանակներում կնքվել են պայմանագրեր հարցակողական նոր զինատեսակների, նոր սերնդի զինամթերքի ձեռքբերման, ինչպես նաև այլ միջոցների մատակարարումների վերաբերյալ, նշել է Հովանիսյանը։ Հայաստանում 0-ից 18 տարեկան երեխաների հիվանդանոցային բժշկական օգնությունն ու սպասարկումն ամբողջությամբ իրականացվի պետպատվերի շրջանակում։ Այս մասին որոշումն ընդունվել է կառավարության հունիսի 27-ի նիստում։ Որոշման նախագիծը ներկայացրեց առողջապահության նախարարի տեղակալ Անահիտ Ավանեսյանը։ Երեխաների բժշկական օգնության ծառայություններ ծրագրում նախատեսվում է 0-ից 18 տարեկան երեխաների հիվանդանոցային բժշկական օգնությունն ու սպասարկումն ամբողջությամբ իրականացնել պետական պատվերի շրջանակներում, նշեց Ավանեսյանը։ Հայաստանը և Ռուսաստանը եղել և մնում են դաշնակիցներ և բավականին ընդարձակ և հարուստ օրակարգ ունեն։ 5-7 Մալթայի ԱԳ ղեկավար Կարմել Աբելայի հետ համատեղ ճեպազրույցում ասաց Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը։ Այսպես նա պատասխանեց այն հարցին, թե ինչու Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը կանչվեց ԱԳՆ Հայաստանի նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպումից հետո։ Հայաստանի երկրորդ նախագահի գրասենյակում հունիսի 13-ին կայացել է նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի հանդիպումը Կոպիրկինի հետ տետատետ ձևաչափով։ «Մենք բավականին բավարարված ենք այն երկխոսությամբ, որ ունենք Ռուսաստանի հետ բազմաթիվ ոլորտներում մեր դաշնակցային հարաբերությունների խորացման հարցում. Մեզ մոտ կարող են լինել հարցեր, որոնք երկկողմ օրակարգում տարբեր գնահատական և ընկալում ունեն. Դա բնական է, և դրանց քննարկումը երկու դաշնակիցների միջև խնդիրներ չի առաջացնում», ասաց նախարարը։ Մնացականյանը նշեց, որ խնդիր չկա բարձրաձայնելու մեջ այն հարցերը, որոնք վերաբերում են երկկողմ հարաբերությունների տարբեր գործոններին։ «Այդ տրամադրությամբ ենք մենք աշխատում մեր գործընկերների և դաշնակիցների հետ», ասաց մնացականյանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը Մալթայի իր գործընկերոջ հետ համատեղ մամուլի ասուլիսում մեկնաբանել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը։ Ավելի վաղ Վաշինգտոնում կայացած հանդիպման արդյունքներով Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյարովը նշել է, որ իրավիճակն առաջնագծում չպետք է խոչընդոտ դառնա քաղաքական կարգավորման շուրջ առարկայական բանակցությունների համար։ Նա հայտարարել է նաև հայկական զորքերի դուրսբերման և խաղաղապահների տեղակայման անհրաժեշտության մասին։ Ըստ Մնացականյանի, պետք է շարունակել էսկալացիայի վտանգը նվազեցնելու աշխատանքները։ «Զոհեր ունենալու պայմաններում խախտվում է հրադադարի ռեժիմը, նշվում է այնպիսի գործիքների կարևորությունը, ինչպիսիք են օրինակ հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննությունը. Մենք չենք հավատում խաղաղ բանակցությունների արդյունավետ առաջընթացին, երբ իրավիճակը լարվում է. Մենք չենք հավատում, որ մի կողմից կարելի է բանակցություններ վարել, իսկ մյուս կողմից կրակել», ասաց նախարարը։